Անալմյան փաստորեն վերջ 301 հոդվածով։ Դե ինքը բողոքարկման ենթակա որոշում է, իհարկե վերջ, բայց ֆորմալ առումով դեռ մի ամիս ունեն բողոքարկելու։ Դատարանը շարունակելու է քննել կաշառք ստանալու հոդվածով գործ։ Շարունակելու է քննել 311 հոդվածի 4-րդ մասի։ Մյուս նիստին դա է քննելու։ Մյուս նիստից սկսած քննությունը գնալու է այդ հոդվածում։ Բայց միաժամանակ գլխավոր դատախազը դիմել է անձնական դատարան, քրեական դատավարության օրենսգիրքում որոշ վիճահարույցների մասով, այդ մասով ինչ է կարծում, կարող է ազդել այս գործի ընթացքին։ Որևէ ձևով որևէ անգամ ամենաանհավանական իրադրության դեպքում չի կարող մեկը մյուսի վրա ազդել։ Բայց նաև դատարանը մերժեց ձեր միջնորդությունը դատախազների կողմից ներողություն խնդրելու վերաբերյալ, դա այդ մասով ինչ է։ Որոշումը չենք ստացել, հնարավոր է, որ դատարանը ուղղակի ասի, որ դա իմ խնդիրը չի իրենց պարտավորեցնել, դա իրենց պարտականությունն է ու հիմքեր չկա մտածելու, որ իրանք իրենց պարտականությունից խուսափելու են։ Օրինակ, էլի կարող է սենց լինել։ Օրենքի մեջ ուղիղ գրված է, որ իրանք պարտավոր են ներողություն հայցել, ընդ որում գրավոր։ Ու ես հույսով եմ, նույնիսկ համոզված եմ, որ այդպես է լինելու է։ Եթե չի լինի, համապատասխան ընթացքը կտանք եւ միևնույնն է, մի օր դա կլինի։ Ձեր հետագա գործողությունը ինչպիսին են լինելու, այստեղ քաղաքացի խնդիր կա, նման բաներ։ Շատ բաներ դեռ կան անելու, արդեն post factum, արդեն այն բանից հետո երբ որ ապացուցվեց, որ 2.5 տարի, ավելի քան 2.5 տարի ապօրինաբար են քրեական հետապնդումը իրականացրել, պատասխանատուներ պետք է լինեն իմ համոզմամբ, եւ նաեւ դուք հաշվի առեք, որ պետական բյուջեից էլ հսկայական գումարներ են ներդրվել այս հարցի մեջ։ Նախաքննության փուլում քանի օրինակ քննիչ էր աշխատում։ Դե եւ բացի քննիչներից, քանի մարդու կտրել են, բերել են հարցաքննության, ինչքան փորձաքննություններ եւ տարբեր բաներ են արել, հետո այսքան դատական նիստեր են եղել ու դատական նիստերի ծանրաբեռնվածությունը 100%-ով վերաբերվել է 301 հոդվածին, չէ՞ օրինակ մինչև այսօր դատական նիստերի ամբողջ ծանրաբեռնվածությունը պայմանավորված է եղել 301 հոդվածի մեղադրանքով։ Այն մի մեղադրանքը անգամ չի քննարկվել մեր կողմից, մեր միջնորդությունները, գիտեք, վստահ եմ հետևել եք, դրանք բոլորը վերաբերվում էին, եթե ոչ խափանման միջոցներին, ապա 301 հոդվածին։ Այսինքն այս ամբողջ ռեսուրսները, որ մինչև այսօր ներդրվել են, իրենք ներդրվել են ջուրն են գցվել ուղղակի, այն դեպքում, եթե ավելի ուշադիր լինեին մեր փաստարկների նկատմամբ, պետք է որ 2018 թվականից այս քրեական հետապնդումը դադարեցված լիներ արդեն։ Դուք շարունակում եք պնդել, որ սա քաղաքական գործ էր, քաղաքական։ Միանշանակ քաղաքական էր հեսա։ Ուրեմն ելք կունենար այն ընտրություններից առաջ։ Դե քաղաքական գործ։ Նման ելք չեր ունենա, եթե քաղաքական հետապնդում չլիներ, այս ելքը կլիներ 2018 թվականին, այսինքն կամ այն ժամանակ կլսեին այն մարդկանց, ովքեր որ ասում էին գործը ջուր է, հիշում եք, չէ՞, վարչապետն է, չէ՞ դա ասել։ Քանի տեղից իրեն զեկուցել են, ասել են, որ գործը ջուր է։ Չէ՞, այն ժամանակ, եթե քրեական հետապնդումը լիներ զուտ այն նպատակներով, որոնք որ քրեական օրենսգրքով են նախատեսված, հա, եւ ոչ մի քաղաքական կոմպոնենտ չլիներ, դեռ այն ժամանակ քրեական հետապնդումը դադարեցված կլիներ, որովհետեւ դեռ այն ժամանակվանից պարզ էր, որ 301 հոդվածով մեղադրանք չի կարող լինել։ Քանի որ քաղաքական բնույթի հայտարարություններ եք տարածում, թույլ տամ ինձ միատել քաղաքական չէ, այսինքն քաղաքականությունից ենք խոսում, մի հարց էլ տամ քաղաքականություն։ Արդյոք կա այստեղ համաձայնություն, որտեղ տեսեք, Սահմանադրական դատարանը, որի նոր դատավորներ ընտրվել են այս իշխանության կողմից, միաձայն ըստ որոշ տեղեկությունների կողմ են լինում, որ 301-ը անվավեր է։ Քաղաքական համաձայնություն կա։ Տեսեք, մի հատ թեթև նկատառում, հետո ձեր հարցին պատասխանեմ։ Երբ ես ասում եմ քաղաքական հետապնդում է իրականացվում, այս հայտարարությունը քաղաքական հայտարարություն չի, սա իրավաբանական որակում է, այսինքն իրավաբանական տերմին է, քաղաքական հետապնդում, քաղաքական բանտարկյալ տերմինները, դրանք քաղաքական տերմիններ չեն, դրանք իրավաբանական տերմիններ են ու ունեն հստակ իրանց ձևակերպումները, հստակ չափանիշները, որից ելնելով կարելի է եզրակացնել, այս դեպքում քաղաքական է հետապնդումը, թե չէ։ Հիմա ինչ վերաբերում է, որ 8-0 ձայներով ուրեմն
այդ որոշումը սահմանադրական դատարանում կայացվել է։ Գիտեք ինչի մասն է դա վկայում։ Նախ որ ակնհայտ է, որ 301 հոդվածը հակասահմանադրական է, այսինքն արդեն այստեղ կապ չունի ով ինչ տեսակետներ ունի ներկա իշխանությունների մասին, նախորդ իշխանությունների մասին, ում կողմից է նշանակված։ Սա ակնհայտորեն հակասահմանադրական հոդված է։ Այս հոդվածը համապատասխան եզրակացություններ են տրվել Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մեծ պալատի կողմից, իհարկե այնտեղ չի գրված հակասահմանադրական է, թե չէ, որտեղ հարցն էլ այդպես չի դրված, բայց այնտեղ կան այնպիսի հարցեր են առաջադրված եղել եւ այնպիսի պատասխաններ են այնտեղից ստացվել, որի վրա նույնպես կառուցված է սահմանադրական դատարանի որոշումը։ Այսինքն ինչքան էլ ում փորձեն հաճոյանալ, ում պատվերը փորձեն կատարել կամ չփորձեն կատարել, բայց կա մի սահմանագիծ, որից այն կողմ արդեն այն աստիճանի ակնհայտ ճշմարտությունների մասին է խոսքը, որ ուրիշ ձևի ուղղակի լինել չի կարող։ Եվ ես այս կոնտեքստում հիշեցնեմ նաև իմ քայլը խմբակցության падգամավոր Նիկոլայ Բաղդասարյանի վերջերս հարցազրույցներից մեկը, ինքը փաստորեն պարզվում է, որ ինքը լինելով այս իշխանության մեջ դեռ 2018 թվականից արդեն իշխանություններին բացահայտ հայտարարած է եղել, որ սա հակասահմանադրական հոդված է։ Հասկանում եք, այստեղ արդեն քաղաքական նախապատվությունները, քաղաքական հայացքները կապ չունեն։ Իրավաբանական ոլորտի շատ հստակ, ոչ մի այլ կարծիք չընդհանրող իրավիճակ է։ Եվ վերջին հարցը կարծում եմ իմ հետ կհամաձայնվեք, որ նմանամույն գործերը, հատկապես այս գործը բավականին կարևոր ինդիկատոր է դատական համակարգի անկախության տեսանկյունից, ընկալման տեսանկյունից։ Հիմա ինչ եք կարծում, դատական համակարգը անկախ է թե ոչ։ Եթե նայում ենք սահմանադրական դատարանին որպես չափանիշ, նայում ենք, ասում ենք դատական համակարգը անկախ է։ Եթե նայում ենք Աննա Դանիբեկյանին որպես չափանիշ, ասում ենք, չէ, դատական համակարգը կախյալ է, ընդ որում այնպիսի այն աստիճանի կախյալ է, որպիսին երբեք չի եղել։ Բայց նա ուներ այլընտրանք գործը կասեցնելու եւ սպասելու սահմանադրական դատարանի որոշմանը, դատախազներն են այդ։ Չկար այդպիսի այլընտրանք իրականում, որովհետեւ եթե չկա մի հոդված ու այդ հոդվածով շարունակել քրեական հետապնդում, դա նշանակում է մարդը ինքը իր համար շատ մոտ ապագայում ապահովի ամբաստանյալի աթոռի վրա մի հատ տեղ։ Չկա այլընտրանք։ Պետք է դա շատ պարզ պատկերացնել, չկար այլընտրանք, պիտի դադարեցվեր։ Այլընտրանքը ինքը արդեն իրեն թույլ է տվել, այսինքն 26-ին որոշումը կայացվել է սահմանադրական դատարանի, հիմա ապրիլի 6-ն է եւ նոր քրեական հետապնդումը դադարեցվում է։ Այդտեղ, եթե դուք այդ երևույթին եք նայում, ձեզ համար բարձ է դառնում, որ դատական համակարգ, այսինքն եթե որպես չափանիշ վերցնենք դատավոր Աննա Դանիբեկյանին, մենք պիտի փաստենք, որ դատական համակարգը երբեք այսպիսի կախյալ վիճակում չի եղել, բայց իրական պատասխանը ձեր հարցի հետեւյալն է, որ կան դատավորներ, ովքեր համարձակվում են գործել անկախ, կան դատավորներ, ովքեր չեն համարձակվում գործել անկախ։ Եվ գիտեք, որ դատավորներն են, որոնք որ չեն համարձակվում գործել անկախ։ Դա այն դատավորներն են, որոնց վրա գործադիր իշխանությունը եւ նաեւ հատուկ ծառայությունները ունեն ինչ-որ նյութեր, որոնք կարող են ազդեցություն, բայց այդ ազդեցությունը ինչից է գալիս։ Ինչ-որ, տարբեր բնույթի, ասենք, ինչ-որ նախկինում ինչ-որ իրադարձություններ են եղել, որից ելնելով, ասենք, իշխանությունները ունեն ինչ-որ փաստեր, ինչ-որ ապացույցներ, ինչ-որ լծակներ տվյալ դատավորի նկատմամբ։ Աննա Դանիբեկյանը, բայց այդ շարքը։ Դե ես չէի ուզի մտածել, որ Աննա Դանիբեկյանը այդ դատավորներից մեկն է, որովհետև եթե անկեղծ լինեմ, եթե Աննա Դանիբեկյանի վրա ինչ-որ, այսինքն եթե Աննա Դանիբեկյանը իր աշխատանքային կենսագրության ժամանակ ինչ-որ շատ խոշոր մինչև պարոն Քոչարյանի գործին անցնել է ինչ-որ շատ խոշոր սխալներ թույլ տված լիներ, փաստաբանական համայնքը այդ մասին հավանաբար կիմանար։ Ես չգիտեմ ինչն է պատճառը, որ Աննա Դանիբեկյանը այդ իշխանություններին ենթարկվող դատավորների ցուցակն է համալրել, ես չգիտեմ իրական պատճառը։ Դրա համար ուզում եմ խոսել ոչ թե ենթարկվող դատավորների մասին ավելի շատ, ուզում եմ խոսել ավելի շատ այն դատավորների մասին, ովքեր որ իրենց կարող են թույլ տալ չի ենթարկվել։
Հավատացած եղեք, եթե դատավորը կարող է իրեն թույլ տալ չենթարկվել քաղաքական իշխանություններին, ուրեմն այդ դատավորը շատ վստահ է իր նախկին անցած ճանապարհի վրա։ Այսինքն ինքը շատ վստահ է, որ ինքը չի արել այնպիսի մի բան, որ գործադիր իշխանությունը կարող է մի օր իր դիմաց դնել ու ասել, դե հիմա դիմումդ գրի դուրս արի եւ սպասի, մինչեւ որ մի հատ էլ քեզ մեղադրանք կառաջադրվի։ Հասկանում եք, այսինքն դուք շատ բարձր, ես կարծում եմ, որ մենք բոլորս պիտի շատ բարձր գնահատենք այն դատավորներին, ովքեր որ ի վիճակի են չենթարկվել քաղաքական իշխանությունների քմահաճույքներին։